ես կուզենայի շատ ակտիվ քննարկումներ ունենայինք, որտեղ ես ձեր օգնության կարիք ունեմ, որ հասկանամ Գեղարքունիքի բոլոր խնդիրները, մենք միասին ենք լուծելու այդ խնդիրները, մենք միասին ենք հաղթանակ տանելու, դրանից հետո միասին պետք է զարգացնենք Գեղարքունիքի մարզը։ Հիմա մեզ շատ անգամ ավելի կարևոր է հասկանանք զարգացման process-ները, քանի որ մենք Ֆերոյանի հետ շատ վստահ ենք, որ հաղթանակը մեզ շատ մոտ է եւ շատ շուտով մենք այդ հաղթանակը տոնելու ենք միասին։ Նորից ենք հավաքվելու, բայց արդեն ավելի մեծ կազմով, հետո այցելելու ենք ամեն շրջան, հասկանալու ենք ձեր խնդիրները եւ միասին լուծելու ենք այդ բոլոր խնդիրները։ Ես ցանկություն ունեմ, որ դուք շատ ակտիվ լինեք այսօր, որ հետաքրքիր ժամանակ անցկացնենք։ Բայց մինչև անցնենք դրան, ես ուզում եմ մի թեթև ներկայացնեմ Գեղարքունիքի մարզի խնդիրները, որովհետև դուք դժվար առանձին ամեն ինչից տեղյակ լինեք, սրանք 8 տարվա ընթացքում ինչի են հասցրել։ Սա ամբողջ հանրապետությունով է, բայց Գեղարքունիքի մարզը ինձ թվում էր իրավունք չուներ այս վիճակին հասնելուն, որովհետև շատ մոտիկ է Երևանին, ունի այն ինչ որ ոչ մի շրջան Հայաստանում չունի, վերջը դուք Սևան ունեք։ Սևանի կողքեր ապրող մարդիկ իրավունք չունեն աղքատ ապրեն։ Ավելի ճիշտ պարտավոր են հարուստ ապրեն։ Դրա համար մենք միասին շատ լուրջ զբաղվելու ենք ձեր բոլոր շրջաներով եւ հատկապես մեր հայրենիքի ամենակարևոր մասով Սևանա լճով։ Ձեր մոտ 23-ից մինչև 25 թվականի վերջը ծնունդները նվազել են 10%-ով։ Դուք պատկերացնում եք դա ինչ է։ Մահացությունը ավելացել է 6%-ով։ Բնական աճը նվազել է 30%-ով։ Այսինքն մարզի բնակչությունը նվազել է 30%-ով ընդամենը մի քանի տարվա ընթացքում։ Ամուսնությունները նվազել են 3.2%-ով, ամուսնալուծությունները աճել են 16%-ով։ Այդ խնդրը գալիս է վատ ապրելակերպից։ Ես ուզում եմ դուք լսեք, ֆիքսեք եւ ձեր ժողովրդին հետագայում բացատրեք, որ միայն հայատում կամ ճամփի վրա ասֆալտ տեսնելը դա 1%-ը չարժի, ինչը որ ես նոր կարտացի ձեր համար։ Հիմա շրջանի տնտեսությունը, արդյունաբերությունը նվազել է 2%-ով մարզի, գյուղատնտեսությունը 4%-ով, շինարարությունը 1%-ով, աճել է մենակ ծառայությունները 0.1%-ով, այսինքն գնալով ամեն ինչ քանդվում է։ Դա ինչի համար կարտացի, որ դուք մոտավորապես պատկերացում ունենաք այն խնդիրների մասին, որ ունի մարզը աղքատությունը 7%-ով աճել է, եթե հանրապետության միջինը, ինչպես իրենք հայտարարում են, չնայած դա ամբողջությամբ սուտ թվեր են, 21% է, Գեղարքունիքի մարզում հասնում է 28%-ի։ Մարզերը շատ ահավոր տեմպով են աղքատանում, դրա համար ոչ ապահովագրությունը, ոչ թոշակները չեն կարող մարդկանց օգնել իրենց կենսամակարդակը բարձրացնելու համար։ Մենք հասկանալով այս բոլոր խնդիրները պետք է միասին
ցուցաբերենք շատ մեծ հայրենասիրություն, կանգնեցնենք մեր երկիրը անդունդի եզրին կանգնեցրած այս թույլ, անկարող, անիմաստ իշխանությանը, որովհետև ոչ մի ասֆալտ մեզ պետք չի գալու, եթե այդ տարածքներում մարդիկ չապրեն։ Փաշինյանը կարող է այդ ասֆալտի վրա հետագայում միայնակ հեծանիվ քշի կամ Ալիևին հրավիրի իրենք քշեն միասին կամ առավել ևս Վարդենիսի կողմից շատ հեշտությամբ ադրբեջանցիները կգան քշեն, բայց մենք ձեզ հետ պետք է թույլ չտանք, պետք է մեկ օր շուտ կանգնեցնենք այս ահավոր պրոցեսները, ինչը որ կատարվում է մեր հայրենիքի հետ եւ ձեր մարզի հետ։ Դուք պատկերացնում եք մարզի հիմնական բնակչությունը, ամենայն դեպս մեծ մասը ուղիղ կապ ունի Սևանա լճի հետ։ Սևանա լիճը աշխարհի ամենամաքուր լճերից մեկն է, բայց վստահ եմ, ոչ մեկը չի զբաղվում Սևանա լճով, բայց մենք ձեզ հետ պետք է Սևանա լճից փոխարինենք մեծ տնտեսական գործունեություն ունեցող հիմնարկի։ Սևանա լիճը պետք է դառնա ամենամեծ տնտեսական գործունեություն ունեցող հիմնարկներից մեկը։ Ամբողջ աշխարհում, օրինակ Նորվեգիայում գազի եւ նավթի հետ համարժեք տնտեսությանը օգնում ու զարգացնում է լասոսի արտադրությունը, ինչը հիմնականում ընդամենը լասոսի համար մաքուր ջրեր է պետք, ուրիշ ոչ մի բան պետք չի։ Ինքը իրան աճում ու զարգանում է, բայց այստեղ ոչ մի անգամ չի եղել տնտեսական քաղաքականություն, դրա համար մենք ունենալու ենք համակարգված մոտեցում, մենք ստեղծելու ենք բիզնես ծրագրեր, ով հնարավորություն, ցանկություն ու շնորհք ունի, բոլորը կարող են դրանով զբաղվել, բաց մինչև չդառնան միջին կամ մեծ բիզնես հարկ չեն վճարելու, հենց դառան միջին կամ մեծ բիզնես սկսելու եք հարկերը վճարել։ Աշխարհում կան շատ հարուստ երկրների օրինակներ, որտեղ փոքր եւ միջին բիզնեսը կազմում է տնտեսության 80%-ը։ Հայաստանում դա կազմում է ընդամենը 2%-ը։ Օրինակ Շվեյցարիայի նման հարուստ պետությունը ամբողջ պետության հիմքը փոքր եւ միջին բիզնեսն է։ Շատ ցածր հարկերով, բայց հարյուրավոր միլիարդ դոլարներ բյուջե են վճարում այդ փոքր եւ միջին բիզնեսի հնարավորություններով։ Մենք պարտավոր ենք վերցնենք այդպիսի մոդել մեր զարգացման, որ մարդիկ ընտանիքներով զարգացնեն իրենց ընտանեկան բիզնեսները։ Դրա համար մենք պետք է ստեղծենք մեր մարդկանց համար հնարավորություններ։